компании «Ташир». Все грани бизнеса. Դուք դիտում եք մոլորակլերը թվականի հիմնական թողարկումը Ֆորտնալո Ռումարզային հեռուստաընկերության եթերում ես Սարգիս Գոքորյանն եմ բարև ձեզ։ Նախ համարոտ թողարկման մեջ տեղ գտած իրադարձություններից մի քանիսի մասին։ Ստեփանավանում առաջին զորակոչը ավանդույթի համաձայն վերածվել է մեծ միջոցառման։ Լատվիայում երիտասարդ աղջիկները ծաղկեպսակները գլխներին ու ծաղիկները ձեռքներին պարում են խարույկի շուրջ։ Ինչպես կնշվի Լոռումարզ կենտրոնում ծաղկի տոնը, կմանրամասնի մոլորակը։ Այս տարի էլ կմասնակցենք։ Հայաստանը միակ երկիրն է, որ առաջընթաց է գրանցել լրատվամիջոցների անկախության առումով։ Թուրքիայում էլ շարունակում են ձերբակալել լրագրողներին։ Հերթական զոհը ճաղերիային կողմում է հայտնվել Էրդողանի մասին հոդված գրելու պատճառով, և ակտիվ հանգիստ Իտալիայի ծովափին միայն թե հանգուցյալների հարևանությամբ։ Այսօր ժամը 11:45-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Վանաձորի Արապնիա փողոցի թիվ 16 չբնակեցված տան հետնամասի պատը փլուզվել է։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությունից հայտնում են, որ դեպքի վայրը մեկնել հանձնաժողով Լոռումարզ պետարանից, պարզվել է, որ փլուզվել է 50-ականներին կառուցված 5-րդ աստիճանի վթարային տան հետնամասի պատը 17 քառակուսի մետր մակերեսով։ Կադրեր ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Շարունակում ենք թողարկումը։ Դեռ 1992 թվականի հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը ընդունեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մասին որոշում, որն էլ սկիզբ դրեց ազգային բանակի կազմավորմանը։ Այսօր մենք կարող ենք զբաղվել մեր առօրյա հոգսերով ու մեզ պաշտպանված զգալ շնորհիվ հայկական բանակի։ Մեզ պաշտպանող տղաների շարքերը շուտով կհամալրեն նաև Ստեփանավանի նորակոչիկները։ Ինչ տրամադրությամբ են ճանապարել ստեփանավանցի տղաներին, պարզել է իմ գործընկերը։ Հայրենիքին ծառայելը յուրաքանչյուր հայ տղայի սրբազան պարտքն է, սիմվոլ լինելը կոչում։ Առաջին զորակոչը Ստեփանավանում ավանդաբար սկսվում է հենց այս հրապարակից։ Հարազատների համար բանակ տղա ճանապարհելը լի է հուզմունքով, բայց և հպարտությամբ։ Չէ՞ որ այս տղաներն այս պահից ազգի պաշտպաններն են, նրանցից է կախված մեզանից յուրաքանչյուրի վաղվա հանգիստ օրը։ Բարի ճանապարհ ենք մաղթում ձեզ, տղաներ, ձեզնից է կախված ձեր լավ ծառայությունը, եթե միայն իրար նկատմամբ լինեք հանդուրժող ընկերասեր, ծառայությունը կանցնի շատ արագ։ Այստեղից տղաները կուղևորվեն հանրապետական հավաքակայան, ապա արդեն կորոշվի նրանց ապագա 2 տարիների ճակատագիրը, ով ինչպես հայրենիքին կտա իր պարտքը, ցույց կտա ժամանակը։ Իսկ մինչ Ստեփանավանի զինվորական կոմիսար Սպարտակ Խուբաթյանը հորդորում է ապագա զինվորների ծնողներին, որ երբեք իրենց երեխաներին ետ չպահեն պարտադիր զինծառայությունից։ Ինձ համար որպես զինկոմի շատ հաճելի է, որ այսօր զինակոչիկների մեծամասնությունը խուսափելու փոխարեն արդեն իրենց կամքով ներկայանում են, մեկնում են ծառայության։ Դա գալիս է նրանից, որ արդեն կամաց-կամաց մեր հասարակությունը, մեր ժողովուրդը
գիտակցում է, որ հայրենիքի պաշտպանությունը դա առաջնահերթ է ամեն մի հայորդու համար։ Այսօր մենք պետք է ունենանք հզոր բանակ, պետք է ունենանք հզոր մարտունակ բանակ, որպեսզի կարողանանք պաշտպանենք մեր հասարակության, մեր ժողովրդի անվտանգությունը։ Ստեփանավանն այն քաղաքներից է, որտեղ զինվորներին ճանապարհելու պատասխանատու և հուզիչ րոպեները տոնախմբության են վերածվում։ Ելույթներով հանդես են գալիս քաղաքի մշակութային օջախների շնորհալիները։ Բոլորի բարեմաղթանքը մեկն է՝ խաղաղ ծառայություն և բարի վերադարձ այս զինվորներին։ Լիանա Մխիթարյան, Ազգանուշ Մկրտչյան, Մոլորակ, Ստեփանավան։ Այլ թեմաների մասին, Հայաստանում հունիսի 21-ին կնշվի երաժշտության տոնը։ Երաժշտության տոնը սկիզբ է առել 1982 թվականի հունիսի 21-ին Ֆրանսիայի մշակույթի նախարարության նախաձեռնությամբ։ Այն այսօր համաշխարհային մեծության առաջին երաժշտական միջոցառումն է և տոնվում է աշխարհի ավելի քան 110 երկրներում և 430 քաղաքներում։ 2007 թվականից ի վեր այն տոնվում է նաև Հայաստանում։ Նախատեսվում է տոնել նաև ծաղկի տոնը, անկախ ազգությունից, ռասայից և կրոնից։ Բոլոր մարդիկ հիանում են ծաղիկների գեղեցկությամբ։ Ծաղկի տոնը նշվում է բոլոր երկրներում և յուրաքանչյուր երկրում յուրովի։ Կալիֆոռնիայի նահանգում նոր տարին սկսվում է վարդի տոնով, Նիդերլանդներում նշվում է կակաչների օրը, Իսպանիայում կանայք ծաղիկներ են նվիրում Մադոննային, Լատվիայում երիտասարդ աղջիկները ծաղկեպսակները գլխներին ու ծաղիկները ձեռքներին պարում են խարույկի շուրջ։ Իսկ թե ինչպես կնշվի ծաղկի տոնը Վանաձորում, կպատմի Անահիտ Կարապետյանը։ Հազարինարվացուն թվականին կիրովականի սոչիների պուրակում առաջին անգամ գովերկվեց բնությունը, նրապահապան ծաղիքն ու ծառը, իսկ երկրաշարժից հետո մինչև 2000 թվականը մոռացվեց։ Վանաձորի քաղաքապետի նախաձեռնության վերականգնվեց և կանաչ քաղաք Վանաձորը սկսեց տոնել ծաղկի տոնը։ Այն նոր շունչ ստացավ կրկին միավորել ծաղկասերներին, հիշեցնելով, որ բնությունն էլ ունի սիրո ու հոգատարության կարիք։ Տոնի շուրջն է հավաքում մեծերին ու փոքրերին, կրթական օջախների, մշակութային տների սաներին, ծաղկաբույծների և ծաղկասերների, նրանց, ովքեր ձգտում են սիրել ու ճանաչել և որ ամենակարևորն է պահպանել բնությունը։ Տոնն ըստ կազմակերպիչների ունի ուսուցողական բնույթ, նպատակ ունենալով մարդկանց մեջ զերմանել սերը բնության նկատմամբ, խրախուսել մարդկանց նվիրվել բնությանը և ուշադրության կենտրոնում պահել շրջակա միջավայրը։ Մենք պետք է չմոռանանք, որ մեր շրջապատող բնությունը մեր մասն է երկրագնդ և պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք այդ բնությունը անխաթար, նորմալ բնականոն վիճակում պահել, ավելի ծաղկաշատ դարձնենք մեր քաղաքը, ավելի գեղեցկացնենք, ինչ և արվում է համապատասխան բաժնի կողմից, համապատասխան ծառայությունների կողմից։ Եվ ամեն մի քաղաքացի, ամեն մի երեխա պետք է գիտակցի, որ եղած, սարկած, ավելացրած այդ ծաղկատեսակները, որ քաղաքը զարդարում են, բնությունը, որ զարդարում է մեր քաղաքը, չպետք է փչացնեն։ Սա մեկ անգամ ևս ուշադրություն կենտրոնում մեր բնական ռեսուրսները պահելն է, այսինքն բնությունը պահելն է։ Ամեն տարի Մարս կենտրոն Վանաձորում ծաղկի տոն համակարգային տոնակատարության շրջանակներում անցկացվում է միջոցառումների շարք։ Ծաղկի տոնն այս տարի կնշվի հունիսի 29-ին։ Տոնը կսկսվի ժամը 12-ից Սայատնովայի անվան զբոսայգում։ Կեսօրից հետո տոնական օրը կշարունակվի դիմաց թաղամասի երիտասարդական այգում։ Կլինի համերգային ծրագիր, ծաղկատեսակների, ծաղկեփնջերի, ծաղկեզամբյուղների, ծաղկազարդ զգեստների դիմակահանդես, ցուցադրական մրցույթ, կանցկացվեն նաև կավճանկարչության մրցույթ և կցուցադրվեն սպորտային ցուցադրական համարներ։ Հեքիաթի հերոսները կհյուրընկալվեն փոքրիկներին։ Տոնը կանփոփվի մրցանակաբաշխությամբ և լավագույններն էլ կպարգևատրվեն։ Իդեպ ծաղկասերների, ծաղկաբույծների մրցույթին կարող են մասնակցել անհատներ, ծաղկի սրահներ, համատիրություններ, թաղամասային հիմնարկներ, հիմնարկ ձեռնարկություններ, ուսումնական հաստատություններ։ Ցանկության դեպքում բոլոր հայտերն անհրաժեշտ է ներկայացնել քաղաքապետարանի մշակույթի և կրթության բաժին, մինչև հունիսի 27-ը։ Գագի Ղաղաբաբյանը հույս է հայտնում, որ այս տարի ի տարբերություն նախորդ տարվա ակտիվություն կդրսևորեն նաև ծաղկի սրահները, իսկ մինչ այդ համապատասխան կառույցները ձեռնարկում են ամեն ինչ օրն իսկական տոնի վերածելու համար, մնում է սպասել քաղաքացիների ակտիվությանը։ Հաճելի է և մեծերի համար և փոքրերի համար, անցած տարի մեծ սիրով մասնակցել են 30 մանկապարտեզի հետ, այս տարի էլ կմասնակցենք։
Անայդ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետությունը լրատվամիջոցների անկախության առումով առաջընթաց արձանագրած միակ երկիրն է, ով է եկել այս եզրակացության, իմացեք տեսանյութից։ Freedom House-ի նոր զեկույցը փաստում է, որ Հայաստանը լրատվանկախության առումով Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի 29 երկրների շարքում առաջընթաց արձանագրած միակ երկիրն է։ Զեկույցը արձանագրում է ժողովրդավարության անկում ամբողջ Եվրասիայում, առաջընթաց կա միայն 6 երկրներում՝ Հայաստանում, Չեխիայում, Վրաստանում, Ղրղստանում, Լատվիայում և Մոլդովայում։ Freedom House-ի նոր զեկույցը բարելավված է գնահատել Հայաստանում նախագահական և խորհրդարանական ընտրությունների ընթացքում լրատվական դաշտի գործունեությունը և այն համեմատել է Ադրբեջանի ու Վրաստանի հետ։ Ադրբեջանը ճնշեց քաղաքական ընդդիմությանը, իսկ Հայաստանն ու Վրաստանը խորհրդարանական ընտրություններ անցկացրին նոր ընտրական օրենսդրությամբ, որն ապահովեց լուսաբանման հավասարություն և նախընտրական ռեսուրսների հասանելիություն։ Զեկույցը նշում է, որ Հայաստանում զրպարտության մեղադրանքով հայցերի քանակը կտրուկ նվազել է։ Բացի այդ, Հայաստանում առաջին անգամ ընդդիմադիր հայազգային կոնգրես անցել է խորհրդարան։ Ի հակադրություն ներկայացվում է Ադրբեջանում տիրող պատկերը։ Նշվում է, որ արտասահմանցի լրագրողները բացահայտել են Իլհամ Ալիևի հսկայական անձնական կարողությունը, ինչի պատճառով Բաքվում օրենք են ընդունել, որով արգելել են լրագրողների նման բացահայտումներ իրականացնել։ Զեկույցը չի շրջանցել նաև Սաֆարովյան գործարքը։ Երբ Հունգարիայի իշխանությունները անսպասելի որոշեցին վերադարձնել հայ սպային կացնահարած ադրբեջանցի Ռամիլ Սաֆարովին, Բաքվում իշխանությունը նրան հերոսի պես ընդունեց ու ազատեց, վնասելով Ղարաբաղյան բանակցություններին։ Freedom House-ի նոր զեկույցը փաստում է, որ բռնապետությունները հաճախ հյուրընկալում են միջազգային միջոցառումներ։ Օրինակ, Ադրբեջանը 2012-ին հյուրընկալել է Եվրատեսիլը։ Զեկույցը ժողովրդավարական երկրներին կոչ է անում դադարեցնել բռնապետական ռեժիմներին վերաբերվել որպես ընտրված կառավարությունների և թույլ չտալ նման երկրներին անցկացնել միջազգային հեղինակավոր միջոցառումներ։ Զեկույցի գլխավոր եզրահանգումներից է Ադրբեջանի ու նրա երկու հարևաններ Հայաստանի և Վրաստանի միջև խորանում է ժողովրդավարական անդունդը։ Դավիթ Սարգսյան, Առնյուս։ Թողարկման այս հատվածում ծանոթանանք նաև ոստիկանության համառոտ տեղեկագրին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունիսի 18-ից 19-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքից բացահայտվել է 7-ը, խուլիգանության 1 և խարտախության 2 դեպքերն էլ բացահայտվել են, նաև գողության 7 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է դրամանենգության 2, մարմնական վնասվածք հասցնելու և գողության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, 9 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ, տեղեկատվությունը Փոլիս ԱՄ-ի։ Իտալիայի ծովափին մարդիկ հանգստանում են հանգուցյալի կողքին առանց անհանգստանալու, սա պետք է հասկանալ բառի ամենաուղիղ իմաստով։ Բանն այն է, որ Իտալիայում տուրիստական ժամանակաշրջանը սկսվել է 2 զբոսաշրջիկների մահով։ Հավանաբար դա այդքան էլ չի հուզում մնացած հանգստացողներին, քանի որ լրատվամիջոցները լուսանկարներ են տարածել, որոնց վրա երևում է, թե ինչպես են հանգստացողները զվարճանում ափին պառկած դիակի հարևանությամբ։ Միջազգային այլ ուշագրավ նորություններ առանձնացրել ու ներկայացնում է Լիաննա Մխիթարյանը։ Թուրքիայում իշխանամետ զամանորաթերթի անգլալեզու տարբերակ թթես զաման պարբերականի լրագրող Ռումեյսա Քինգերը հունիսի 18-ի առավոտյան ձերբակալվել է Ստամբուլի Թաքսիմի հրապարակում։ Ուշագրավ է այն հանգամանքը, որ ձերբակալվելուց 1 օր առաջ Ռումեյսա Քինգերը ներկայացրել էր մի հոդված, որտեղ ներկայացվում էին Մետրոպոլ հետազոտական ընկերության սոցարցումների արդյունքները, ըստ որի իշխող կուսակցության վարկանիշն իջել է մինչև 35%։ Թթես զամանի հրապարակման մեջ նշվել էր, որ հարցվածների 50%-ը համարել է, որ Էրդողանի իշխանությունը ավտորիտար է դառնում։ Գեզի այգին թող մնա որպես կանաչ տարածք, պատասխանել էր հարցվածների 63%-ը, սա կրկին հարված էր Էրդողանին, ով պնդում է, թե Գեզի այգու պահպանության համար դուրս են եկել մի քանի թափթփուկներ։ Ռուսաստանի Սամարայի շրջանի Չապայևսկ բնակավայրի մերձակազի նամթերքի պահեստում 5 պայթյուն է որոտացել, ահազանգում են ռուսաստանյան լրատվամիջոցները։ Ռաշիա Թուդեյը, վկայակոչելով պաշտպանության նախարարությանը, հայտնում է, որ պայթյունները շարունակվում են, իսկ պահեստում 13 միլիոն արկ։ Ըստ տվյալների, Նագորնի ավանից ավելի քան 6000 մարդ է տարհանվել։ Վրաստանում կկրճատվեն խորհրդարանի փոքրամասնության ներկայացուցիչներ՝ պատգամավորներ Սամվել Պետրոսյանի, Մարիամ Սաջայայի, Ակակի Մինաշվիլի, Շոթա Մալախշիայի և Օմար Մեգրելաձեի աշխատավարձերը, տեղեկացնում են վրացական լրատվամիջոցները։ Նման որոշում կարող է ընդունվել վերջիններիս մարդու իրավունքների հարցերով հանձնաժողովի նիստից բացակայելու համար։ Պատգամավորները նիստից բացակայելը պատճառաբանել են իրենց առողջական վիճակի վատ տարածմամբ և օտարերկրյա պատվիրակությունների հետ հանդիպումներով։ Հանձնաժողովի նախագահ Էկա Բասելյան
հայտարարել է, որ եթե պարզվի, որ բացակայությունները անհարգելի են, նրանց սպառնում է պատժամիջոցների կիրառում և աշխատավարձի կրճատում։ Նոր սկանդալ համացանցում, մի խումբ բուդդայական ճգնավորներ Թայլանդում սկանդալի կիզակետում են հայտնվել մի տեսագրության հրապարակումից հետո, որը նկարահանվել է շքեղ մասնավորոթանավում։ Տեսագրությունում երևում է, թե ինչպես ճգնավորները, ովքեր պետք է համեստության, օրինակ ծառայեն, իրենց չեն զրկում աշխարհի կարժեքներից, գրում է The Daily Telegraph-ը։ Բուդդիզմի ազգային կառավարման ղեկավարը նշել է, որ ճգնավորները նախազգուշացվել են, որ նման վարքը չի համապատասխանում իրենց կոչմանն ու արատավորում է իրենց եղբայրներին։ Նա հայտարարել է, որ Կրոնի սկզբունքների համաձայն ավելի նվիրված հավատացյալներն առհասարակ չպետք է սեփականություն ունենան։ Մենաստանում խոստովանել են, որ ճգնավորները իրենց հավատացյալներն են, սակայն հրաժարվել են մեկնաբանել կադրերը։ Լիանա Մխիթարյան, Մոլորակ։ Թողարկման ավարտին տեղեկանանք նաև, թե ինչ եղանակ է սպասվում առաջիկա օրերին։ Ինձ հետ Էռնա Անտոնյան, Էռնա, բարիօր։ Բարիօր, Սարգիս։ Կարծես թե անձրևների նոր սեզոն է սկսվել, այո։ Սարգիս, այո, անձրևները կշարունակվեն և միայն հունիսի 22-ից 24-ը կդիտվի արևոտ եղանակ և ջերմաստիճանը կբարձրանա 5-6 աստիճանով։ Հիմա ավելի մանրամասն։ Հանրապետության տարածքում հունիսի 20-ից 21-ը շրջանների զգալի մասում, 22-ին Սյունիքում ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, օդի ջերմաստիճանը 20-ից 21-ին է, ապես չի փոխվի, 22-ից 24-ին կբարձրանա 5-6 աստիճանով։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 7 ցերեկը 19 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Ստաշիրում սպասվում է գիշերը 12 ցերեկը 20 աստիճան տաքություն։ Արավելյում կանխատեսվում է գիշերը 16 ցերեկը 22 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 10 ցերեկը 18 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 11 աստիճան ցերեկը 17 աստիճան տաքություն։ Իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 12 ցերեկը 18 աստիճան տաքություն։ Երևանում հնարավոր է անձրև եւ ամպրոպ, քամին 13-ից 15 մետր վարկյան արագությամբ կլինի։ Մայրաքաղաքում կդիտվի մինչև 29 աստիճան տաքություն։ Սարգիս, անկախ եղանակային կանխատեսումների ճպտացեք հաճախ։ Շնորհակալ եմ Բեռնա կանխատեսումները ներկայացնելու համար։ Բարեկամներ, մոլորակ լրատվականի աշխատանքներին հետևեք առավոտյան 8-ին, 13-ին, 3-ին, 18-ին եւ գլխավոր թողարկումը ժամը 22-ին։ Իսկ այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։